Ռեստա լայն համով ջուր պատմականախ բյուրից։ Ունեմ մի նոր թեմայի, որի մասին ես աշխատում եմ շատ չխոսել կամ ընդհանրապես չխոսել, բայց այսօր հաշվի առնելով ժամը 13-ին քննվելու է զոհված հերոս տղերքից մեկի մոր Գայանե Մարտիրոսյանի կալանավորման միջնորդությունը, ես շատ ու շատ հանգամանքներ ու փաստեր հաշվի առնելով բոլոր կողմերին, այդ թվում մեղադրող կողմին կոչ եմ անում զերծ մնալ կալանավորումից, և հերթական անգամ բոլոր քաղաքական ուժերին կոչ եմ անում հերոս տղերքի ծնողներին չդարձնել, չուղորթել այլևալ նպատակներով և նրանց կողքին կանգնել ոչ միայն այն ժամանակ, երբ որ միջադեպեր են լինում, այլ միշտ, որ իրավիճակը չհասվի այս կետին, որ հուզական վիճակում գտնվող ծնողներին չհասնեն այն վիճակին, որ նման տհաճ ու անցանկալի միջադեպեր լինեն։ Ես գիտեմ, որ իմ խոսքը հերթական անգամ օգտագործելու են այլևալ նպատակներով, բայց ես կրկնում եմ, անբալոյականություն է օգտվել զոհված հերոս տղերքի ծնողների հուզական վիճակից, նույն կինը, որը այսօր հայտնվել է այդ վիճակում, միայնակ պահել, չարչարվել, մեծացրել է իր որդուն, և բնական է, որ ինքը կգտնվի շատ բարձր հուզական վիճակում, և նրա կողքին լինելու փոխարեն նրա պահանջները նորմալ ուղղորդելու փոխարեն պետք չէ նրանց դրդել կամ հասնել այն վիճակին, որ այսպիսի անհասկանալի, անընդունելի ու բոլոր ծնողների անունից եմ ասում, շատ-շատ ծնողների, որ սա մեզ էլ շատ անցանկալի վիճակի մեջ է դնում։ Եվ ես մյուս կողմից մեր իրավապահ համակարգին կամ ազգային անվտանգությանը մի հարց ունեմ, կոչ ունեմ, ինչպես կարելի է երկրի ղեկավարի որդուն այսպես անպաշտպան թողնել, իսկ գուցե մի օր էլ ինչ-որ տհաճ միջադեպի շատ-շատ այլ ավելի վատ մարդկանց կողմից իրականացվեր, ասենք ինքը ինչու պետք է անպաշտպան լիներ, որ նման իրավիճակում հայտնվեր։ Սա էլ իմ կոչը ուղղված